Բարև ձեզ, Մեդիակենտրոնը և գիտուժ նախաձեռնությունը կազմակերպել են քննարկում գիտություն, անվտանգություն, պետություն, որն է գիտության իրադարձությունները, որոնք տեղի ունեցան Հայաստանի հետ, ես նկատի ունեմ պատերազմը, ցույց տվեցին, որ գիտությունը սկսել է խաղալ սկզբունքային դեր պետության անվտանգության ապահովման հարցում, և գաղտնիք չի, որ մենք ըստեյության պարտվեցինք տեխնոլոգիական պատերազմի ժամանակ, երբ պաստորեն այս ամենը փաստեց մի հանգամանք, որ պետության անվտանգությունը էապես պայմանավորված է տեխնոլոգիաներով, ժամանակակից տեխնոլոգիաներով։ Հենքը տեխնոլոգիաների հանդիսանում է հենց գիտությունը, և այն երկիրը, որտեղ կա լավ և հզոր զարգացած գիտություն, համապատասխանաբար ի վիճակի է ապահովել բարձր որակի կրթություն, իսկ այդ հանգամանքը իր հերթին թույլ է տալիս պատրաստել բարձր որակի կադրեր, ինչպես գիտական, այնպես էլ ինժեներատեխնիկական, որոնք փաստորեն կարողանում են համալրել այն բանակը մասնագետների, որոնք որ ի վիճակի են տեխնոլոգիապես ապահովել պետության անվտանգությունը, թե ռազմական առումով, թե տնտեսական առումով։ Եվ փաստորեն այսօր արդեն կարելի ասել, որ տեխնոլոգիաները դարձել են ոչ թե տնտեսական գործոն, այլ քաղաքական գործոն, մի արժեք, այսինքն այն երկիրը, ով տիրապետում է լավ տեխնոլոգիաների, այդ երկիրը իր հերթին ի վիճակի է, մի քիչ կոպիտ ասեմ, ստեղծել լավ զենք, բարձր տեխնոլոգիական, և համապատասխանաբար ապահովել նաև իր սեփական երկրի անվտանգությունը։ Եվ հետևաբար կարելի է մի արժեք ասել, որ գիտությունը արդեն ռազմավարական նշանակություն ունի պետության համար, և այդ շղթան, գիտություն, բուհ, դպրոց և ցիկլը փակվում է ընդհանրապես ասած կրթական համակարգ, որը հենք է հանդիսանում արդեն տնտեսական, տեխնոլոգիական զարգացման համար, արդեն խաղում է ամենակարևոր և առանցքային դերը պետության համար։ Կարծում եմ այս առումով մենք պետք է էապես վերանայենք այն վերաբերմունքը, որը և հասարակությունը, և ինչ-որ առումով պետությունը ունեցել է գիտական հանրության նկատմամբ առհասարակ վերաբերյալ այս երկրում, և հասկանանք, որ Հայաստանը առանց լուրջ ներդրումների այդ ոլորտում, առանց լուրջ ուշադրության գիտական ոլորտին և համապատասխանաբար այդտեղից դեպի կրթություն և կրթությունից հետո նաև դեպի տեխնոլոգիաներ, այդ շղթան եթե չունենա, մենք կունենանք հետագայում շատ լուրջ պրոբլեմներ և նախև առաջ անվտանգային։ Շնորհակալություն, հասկանանք, գիտությունը պետք է առաջարկի իր պրոդուկտը, իր արդյունքը, թե պետությունն է խնդիրներ դնում գիտնականների առաջ։ Եթե կարելի է, պարոն Շահվերդյան։ Տեսեք, առաջին հերթին պետք է ստեղծել են միջավայրը ենթակառուցվածքը, որտեղ այդ պրոդուկտները ու ծառայությունները կարող են առաջանալ, և այստեղ պետությունը ունի առանցքային դեր, այսինքն այն այն ժամկետները, որոնցով կարող է պլանավորել պետությունը, այն երկարաժամկետներ, դրումները, այն հանրային շահից ելնելով նպատակները, որ կարող է դնել պետությունը, մասնավորը չի կարող ակի սկզբանե անել, հա։ Երբ որ այդ ենթակառուցվածքները և մարդկային կապիտալը ստեղծվում են, արդեն հարց է առաջանում, որ դա կարող է, ոնց ասեմ, սենց ստատիստիկայի կամ ռանդոմ պրոցեսի տեսքով տեղի ունենա, որ այդ բանից, գիտական խմբերից դուրս կգան ինչ-որ նորարարություններ, կլինի դա ստարտափների տեսքով, թե ինչ-որ այլ ձևերով, բայց նաև կլինի այդ պատրաստի մարդկային կապտել և ենթակառուցվածքը, որին կարող ես պատվեր տաս, կլինի դա պետությունը, թե մասնավոր է, էլի մյուս հարցն է, հա, բայց եթե այդ ենթակառուցվածքը մարդկային կապտալը չստեղծվի ու չպահպանվի, չզարգացվի, հնարավոր չէ որևէ համագործակցության, նորարարության մասին խոսել։ Մենք հիմա մի կետում ենք, երբ աշխարհը չափազանց առաջ է անցել, արդեն մտածում են մարս թռչելու և այլի մասին, մենք հրացանով, կալաշնիկով հրացանով գնում ենք մեր տղաներին, ուղարկում ենք ռազմիդաշտ, որ կետից պետք է պետությունը այսօր շարժվի գիտությունը զարգացնելու առումով։ Համեցեք։ Բարև ձեզ, Խաչիկ Գևորգյան։ Ճիշտ ասած, ես որ նայեցի այսօրվա միջոցառման վերնագիրը, գիտություն, անվտանգություն, պետություն, որոնեգության դեր անվտանգության ապահովման, պետության զարգացման գործում,
Միանգամից մտածի, որ ես երբևէ իմ կյանքում որևէ գիրք կամ հոդված չեմ կարդացել գիտության եւ անվտանգության, խաչման, համագործակցության այդ ոլորտի մասին ընդհանրապես, չնայած վստահ եի, որ կլինեն եւ գրքեր եւ հոդվածներ, ու հիմա մտա բան JSTOR, այտենց հատուկ շտեմարան կա, ունտեղ հազարից ավելի հենց այտենց հոդվածներ կա, ու երևի չպետք է լի, հիմա ինձ թվում է, ես պետքա հորինեմ ինչ-որ բաներ, որ այ գիտությունն ու անվտանգությունը այս ոլորտերում սենց են խաչում, պետք է պետությունը սենց անի, հենց անի, ինձ թվում է մեր անվտանգության խնդիրներից ամենակարևորը հենց այն է, որ գիտելիքի պակաս ունենք գրեթե բոլոր ոլորտներում, չնայած գիտելիքը բոլոր շտեմարաններում գրեթե բաց է եւ կա։ Հիմա ինչ պետք է անի պետությունը, երևի պետք է բոլորը հնարավորինս շատ բոլոր ոլորտներում ցանկացած ոլորտի մասին, որի շուրջ ուզում են որևէ կարծիք հայտնել կամ մասնագիտանալ, պետք է այդ ոլորտի շուրջ անդադար եւ անընդմեջ կարդան եւ սովորեն։ Մենք հիմա այն փուլում ենք, որ նույնիսկ այսօրվա թեման չարչարկված եւ արծարծված գիտական թեմա է միջազգային գիտական հանրությունում, հիմնական Ամերիկայում, Անգլիայում, Ֆրանսիայում, ես անգլիախոս գրականության մեջ եմ նայել եւ վստահ եմ, որ գերմանախոս, գերմանալեզու, ֆրանսալեզու եւ նույնիսկ ռուսալեզու բավականին մեծ թվով կլինի։ Դրաաբար առաջնային հարցերից մեկը այս ոլորտում, հենց այս նշյալ ոլորտում անվտանգության սովորելն է։ Ու մի հատ էլ եմ ես շատ կարևորագույն խնդիր տեսնում, այդ խնդիրն է ինչպես սովորել։ Ես ձեզ համար նշեցի, որ ինֆորմացիան ուղղակի ծեփ-ծեփում է ամբողջ համացանցում, ընդ որում եւ գիտական գրականության շրջանակներում, եւ բլոգային, եւ ֆորումներում, եւ այլն։ Եվ ես շատ եմ փորձել ինչ-որ մասնագիտացման շուրջ խորանալ, անընդհատ սովորել, օրինակ շեմ, ինչպես են կազմավորվում համասանական կամ գիտական կառույցների խորհուրդները։ Դա մեծ թեմա է պարզվում, հա, ու բազմաթիվ գիտական հոդվածներ ու գրքեր կան այդ ոլորտի շուրջ, ես շատ կարդացի, բայց ինչն է խնդիրը, որ նույնիսկ երբ որ դու փորձում ես կարդալ, ընթերցել, փորձել հասկանալ, խորանալ, շատ հավանական է քեզ մոտ չստացվի, ու հենց այդտեղ է գալիս համասարանական կրթության կարևորությունը։ Ես իմ փորձով եմ ասում, երբ որ դու ինչ-որ ոլորտ ուզում ես նստել, կարդալ, ուսումնասիրել, խորանալ, դու սկսում ես ապակողմնորոշել ինքդ քեզ եւ ապակողմնորոշվել։ Հիմա նույնիսկ ինֆորմացիայի բաց լինելու եւ ազատության պայմաններում մեզ անհրաժեշտ են կառույցներ եւ համակարգեր, որոնք այդ ինֆորմացիան շատ գծագրված դարակներում դրված ձևով կմատուցեն մեր հասարակության։ Հիմա տեսեք, մենք խոսում ենք կրթության ոլորտ եւ գիտության ոլորտ, սա էլ ինքնին մեկ այլ գիտական, գիտակրթական ոլորտի մեջ է, նույնիսկ science management եւ education management, education studies, մեր համասարաններում գրեթե որևէ մեկում չկա այս ոլորտի մասնագիտացում եւ որևէ գիտահետազոտական կենտրոն, որքան ես եմ տեղյակ, չի զբաղվում գիտության հարցերով գիտության տեսանկյունից, չի զբաղվում կրթության հարցերով կրթության տեսանկյունից։ Ու հիմա ես ենթադրենք ուզում եմ կամ ցանկացած այլ մարդ ուզում է խորանալ այս ոլորտում, ես փորձել եմ խոանալ, այդտեղ մի պարուսակ ուղղակի գիրքել եմ վերել, թե ինչ տարբեր հետաքրքիր գրքեր կան, ես մոլորվում եմ եւ իմ միակ լուծումը երկրից դուրս փնտրել առաջնահերթին կրթությունը։ Կրթությունը փնտրում ես, գնում ես այն համասարանում, որտեղ այդ ամեն ինչը կա, փորձում ես օրը, հետո միջավայրը արդեն քո դառնում է այն երկիրը, որտեղ որ դու դա սովորել ես, ու երբ որ վերադառնում ես նույնիսկ Հայաստան, այլևս գրեթե միջավայր չես գտնում նմանատիպ ինֆորմացիա, նմանատիպ կրթություն ստացած մարդկանց, ուստեղ ինչ որ sense բանա տեղի ունենում, էլի երկրաշարժը տեղի ունենում, որ չեն համապատասխանում, հատկապես ոչինչը սկսում է չհամապատասխանել։ Թվում է իրականում խորհրդային շրջանում թերևս ունենք բնագիտական դպրոց, ունենք լուրջ գիտնականներ, հետո հանկարծ այդ շղթան կարծես կտրվեց, եւ հիմա ունենք պատկեր, երբ այս տարի ֆիզիկայի ֆակուլտետում մեկ դիմորդ կար, ինչ ոչ մասն, եթե կարելի ֆրանսայեքսա, այո, ահա, հա, մանկա երևի նախ այս տարի չէր, անցած տարի էր, ամբողջ Հայաստանում ֆիզիկայի ուսուցիչ մասնագիտությամբ ընդունվել է մի ուսանող Շիրակի պետական համալսարան, եթե չեմ սխալվում, 8.5 միավորով, իսկ երկու հոգի, որ դիմել էին Երևանի մանկավարժականը, չեն անցել, եւ այսպես մի հոգի է ընդունվել ֆիզիկայի ուսուցիչ։ Ինչ խոսք խորհրդային միության օրոք, մենք չափազանց հզոր գիտական դպրոց ենք ունեցել, եւ դա հասկանալի է, ինչով է պայմանավորված, Հայաստանը մաս էր կազմում գերհզոր կայսրության,
եւ հայ մասնագետների արչեւ դնում էին չափազանց մեծ մասշտաբի խնդիրներ։ Նրանք մասնակցում էին գլոբալ խորհրդային ծրագրերին, օրինակ Մարսի Phobos ծրագրին, հայ գիտնականները, լազերային ֆիզիկայի մասնագետները ունեին շատ ակտիվ մասնակցություն։ Իմ հայրս աշխատել է ակադեմիկոս Գուրզադյանի մոտ եւ Օրիոն ծրագրին է մասնակցել, որը նույնպես շատ խոշոր ծրագիր էր, տիեզերական։ Մենք արագացուցիչ ունենք։ Բնականաբար խորհրդային միությունից հետո մենք չենք կարող նման գիտություն մեզ թույլ տանք մեր ռեսուրսներով պահպանել։ Սակայն պետք է ասել, որ կային բավականաչափ լայն կապեր, ես կարող եմ ասել կոնկրետ ֆիզիկայի ոլորտում, եւ այնպես չի, որ Հայաստանում հիմա այդ ոլորտը իսպար ոչնչացվել է։ Դա սխալ կարծիք է, եւ ցանկացրտի շատ հաճախ են խոսում նրա մասին, որ գիտություն չկա, պրակտիկորեն ոչնչացված է, դա այդպես չի։ Ես պարզապես կարող եմ ասել, որ Սցիմագո, այդ հանրահայտ Սկոպոսի շտեմարանի, ուրեմն երկրների ռանկինգի մեջ Հայաստանը բավականի լուրջ դիրքեր ունի, ուրեմն հարաբերական տվյալներով, այսինքն մեկ գիտական աշխատողին ընկնող հոդվածների քանակով եւ հղումների քանակով, ընդ որում, եթե ես չեմ սխալվում, նախկին խորհրդային միության երկրներից ամենաբարձր ցուցանիշներից մեկը Հայաստանի ցուցանիշն է, եւ Հայաստանում կան խմբեր, որոնք շատ ակտիվ գործում են։ Դա պայմանավորված է անձնական կապերով, այն հաջողություններով, որոնք այդ խորհրդային միության կոլապսից հետո խմբերը արձանագրեցին դուրս գալով միջազգային, այսպես ասած, շուկա գիտական, սակայն հետևողական պետական մոտեցում չի եղել այն աստիճանի, որ հնարավոր լինի համակարգված կերպով այդ ամենը պահպանել եւ հետագայում ընդարձակել։ Այսինքն թեր ֆինանսավորումն է մի արժեք, պատճառը այն է, որ միջավայրը իապես փոխվեց, այսինքն եթե խորհրդային միության օրոք կիրթ մարտը, ընդհանրապես ասած, սենց ասեն գիտնականի դասախոսի կերպարը հասարակության մեջ հարգված էր եւ ընկալվում էր չափազանց լուրջ, խորհրդային միությունը երբ փլուզվեց, մի ինչ-որ ժամանակահատված եկավ, երբ այդ աշխատանքը դարավ ծայրաստիճան ոչ պոպուլար, որովհետեւ պարզ կերպով գումար չէր կարողանում վաստակի, գիտությունը գումար բերում է եւ մեծ գումար է բերում, բայց դա գծային կապով չի որոշում, շատ ավելի բարձ սխեմաներով է այդ ամենը արվում, եւ այնպեսի կարծիք էր, որ գիտությունը ավելի շատ որոշակի բեռ է պետության վրա, եւ պահպանվում էր գիտությունը պարզապես ավելի շատ նրա համար, որ մենք ասենք, որ դե գիտեք, մենք էս էլ ունենք, ուրեմն քաղաքակիրթ ազգ ենք։ Իսկ իրականում չէր գիտակցում, թե դա ինչին է պետք։ Այն դեպքում, երբ անդադար ասում էր, որ գիտական մոտեցումը այսօր երևի ամենակարևորն է, եւ Խաչիկը իմ կարծիքով շատ ճիշտ բան նշեց, որ ամբողջ աշխարհում հսկայական դրանք անվանում են ռուսերեն կոչվում ֆաբրիկի մույսլի, էլի, այդ կորպորացիաներն են, որոնք նստած պարզապես փորձում են հասկանալ, թե այս կամ այն ճյուղը ինչպիսի ապագա ունի, ինչպես պետք է զարգացումը գնա, ում պետք է ներգրավել, եւ առհասարակ գիտություն եւ պետության անվտանգություն հարցը քաղաքակիրթ աշխարհում նույնիսկ չի քննարկվում, որովհետեւ դա ենթադրվում է ինքնըստինքյան, որ դա այդպես էլ պետք է լինի։ Ոչ, համեցեք եւ պատասխանեք եւ մեկ հարց եմ ուղղակի տամ։ Մեր քննարկման սկզբում դուք ներկայացրեցիք, որ պատերազմը ցույց տվեց, որ հիմա ռազմիդաշտում, այսինքն ինչն է հաղթում, տեխնոլոգիաներն են հաղթում։ Ուզում եի հարցնել, պատերազմից հետո այս ամիսների ընթացքում որևէ փոփոխություն նկատել եք պետության կողմից վերաբերմունքի առումը, այսինքն իջեցվել են խնդիրներ գիտնականներին, այս ոլորտներում ձեզից սպասում ենք այս արդյունքը, թե դարձյալ նույն վիճակն է։ Ուզում եմ լրացնեմ նախ Հայկի ասածը։ Տեսեք, աշխարհում բոլոր զարգացած պետություններ, քանի որ ներդրումներ են մեծ կատարում գիտության եւ փորձարարական մշակումների մեջ, եւ դա հիմնական պետությունը, ինչպես ասած, իր ուրույն դերը ունի այդտեղ անփոխարինելի, քանի որ դա հանրային միջոցներն իրանք միշտ զբաղվում են բացատրելով, թե ինչու են այս գումարները ներդրվում, եւ այնտեղ այդ ցույց տալը փորձում են բավականին պարզ մակարդակի բերել, հա, այնտեղ շատ նորմալ կլինի, եթե ասեն, չգիտեմ, սա գիտության արդյունքն է, հա, ցույց տան, քանի որ մեր դեպքում, բայց դա շատ պարզեցված պատկերացում է, հա, այդտեղ շղթա կա, որը
հաճախ չեմ բացատրում լայն հասարակությանը, որտեվ կարիքը չի լինում, հա, սա արդեն բավականին ցույց է տալիս ամեն ինչ, բայց մեր դեպքում, քանի որ մենք չունենք այսպիսի բաներ ցույց տալու, մենք պետք է մի մակարդակ ներքև իջնենք, մի քիչ շղթան բացենք, էլի ոնց է տեղի ունենում, որ գիտությունից առաջանում են այսպիսի ապրանքներ եւ այլ տեսակի, չգիտեմ, անվտանգության համար, հա, տարբեր տեսակի զինատեսակներ, եւ այդտեղ մենք կտրված շղթա ունենք։ Եվ հաճախ մենք պետք է նաև մի քիչ փորձենք բացատրենք, թե իսկապես գիտության արդյունքը որն է եւ ինչպես է դա մտնում այդ ընդհանուր շղթայի մեջ, տալիս տարբեր տեսակի ապրանքներ եւ տնտեսության զարգացում, կյանքի մակարդակի բարձրացում, անվտանգության բարձրացում եւ այլն։ Եվ պետք է մի բա իսկապես հասկանան, որ գիտության արդյունքը գիտնականի տեսանկյունից դա իր նոր գիտելիքի ստեղծումն է եւ գիտական համակարգում ամենա հիմնական չափորոշիչներից մեկը դա գիտաչափական չափորոշիչներն են, հա, հոդվածների տեսքով։ Հետեւաբար պետքի դրանից բացի մենք պետք է բացատրենք այլ ինչ պետք է տեղի ունենա, որպեսզի մենք ստանանք ապրանքներ եւ այլ բաներ, եւ մեր որտեւ լայն հասարակություն հաճախ չի հասկանում, հոդվածը հետո ինչ, հա, տպագրվեց եւ հետո։ Բայց այդտեղ շատ կարեւոր է շղթան հասկանալ, մասնավորապես պետք է հասկանալ, որ մեր մոտ այդ շղթայում բացակայում է հաջորդ, ասենք, մեր մոտ հիմնականում տեղի ունենում հիմնարար ֆունդամենտալ հետազոտություններ Հայաստանում, որովհետեւ մենք մեր պետությունը այդպիսի պայմաններ է ստեղծել, ոչ թե որտեվ գիտնականները մեր չեն ուզում զբաղվել այլ բաներով, որտեվ այնպիսի պայմաններ է ստեղծված, որ Հայաստանում իրատեսական է զբաղվել մենակ այն ամենա, չգիտեմ, Asian ֆունդամենտալ հետազոտություններով, հնարավոր չի զբաղվել կիրառական հետազոտություններով, փորձարական մշակումներով, դրանք պահանջում են ավելի լուրջ հարմացված սարքային բազա, ավելի երկարաժամկետ գիտական դրամաշնորհային ծրագրեր, հա, ել չեմ խոսում, որ ամբողջ շղթան ուղակի քանվածա երիտասարդ չի մտնում, հա, երիտասարդների համար պայմաններ չկան, որտեղ մենակ եւ աշխատավարձ չի, այլ նաեւ միջավայրն է, ինչ սարքավորման վրա կարող ես աշխատել, ինչ միջազգային լուրջ պրոյեկտների կարաս մասնակցել, հա, ինչ ամբիցիաներ կարող ես իրագործել այդ համայնքում։ Եվ այս պայմաններում իհարկե շատ բազը կարևոր է, որպեսզի մենք այս շղթան մի փոքր բացատրենք հասարակությանը, որպեսզի իրանք հասկանան, թե ինչու է կարևոր այդ ներդերումները լուրջ կատարել գիտության մեջ, եւ այս ամբողջ շղթան իրական հենց կիրառականի վրա հատկապես ուշադրություն դարձնելով, չբաց թողնելով ֆունդամենտալ, որտեղ նա անհրաժեշտ է, չես կարող առանց դրա, բայց կիրառականի վրա առանձնատուկ ուշադրություն դարձնելով եւ զարգացնելով այնպիսի ներդրումներ կատարել, որպեսզի այդ համայնքը զարգանա, այդտեղ մարդ մնա, որտեղ այսօր այնպիսի պայմանը, թե ինչ որ մեկը նույնիսկ ուզի զբաղվի կիրառական հետազոտությունով Հայաստանում, չի կարող լուրջ բանով զբաղվել, չկա այդ փորձարական բազան, չկա հնարություն երիտասարդ ներգրավել, ով եղել է արդեն դուրս ա եկել, հա, մեր գիտաշխատողների քանակի կտրուկ անկում կա մոտ 30,000-ից 4,000, ասենք, որտեղ հիմնականում դուժելա կիրառական հետազոտությունների եւ փորձարական մշակումների կտորը, հիմնական մարտիկը այդ համայնքից են դուրս եկել ուղղակի պայմանների պատճառով։ Հիմա ներողություն, կարծես թե մեր երկրում բոլոր ուղղակները կան, ֆորմալ առումով կա դպրոցներ, բուհեր, ակադեմիական ինստիտուտներ եւ այլն, ի՞նչն է պատճառը, որ անընդհատ, եթե չասենք զարգանում, ամեն դեպքում հետընթաց է ապրում գիտությունը, գիտուժը պակասում եւ այլն։ Ես փորձեմ այդ հարցին պատասխանել։ Ուրեմն այն, ինչ մենք հիմա անում ենք, այ հիմա այստեղ նստած, դա սա հասարակական գիտությունների ուսումնասիրության հետաձգ առարկա է, հենց հիմա դառնում, հետագայում դառնալու է։ Այս ասուլիսը ինչ որ մի օր դառնալու է պատմության հետազոտման առարկան, սոցիոլոգիայի հետազոտման առարկան, մարդաբանության, գիտության պատմության, գիտական լրագրության եւ այլն։ Հիմա մենք պետք է չմոռանանք, որ այս մեր բոլոր սոցիալական հարաբերությունները մեր կյանքում, մեր երկրում անցյալից սկսած մինչև ապագա ամբողջությամբ սոցիալական հասարակական գիտությունների ոլորտին առնչվող գործունեությունը։ Ու այս առումով ինձ թվում է, որ մեծագույն խնդիր կա, որ պետական կառույցներում եւ ընդհանրապես պետությունը լավ չի պատկերացնում այն կարիքներն ու այն անհրաժեշտությունը, որ ունի պետությունը եւ ունի մեր սոցիումը, եւ համապատասխան պատվեր չի իջեցնում ընդհանրապես գիտական եւ կրթական կառույցներին։ Ես կարող եմ նույնիսկ օրինակներով խոսել այդ մասին։ Շատ պրիմիտիվ օրինակ կարող եմ բերել, չնայած գիտեմ, որ վերջերս դա փոխվել է։ Օրինակ, երբ որ ասում են, որ ուսանողը սովորում է անվճար, դա խայտառակություն է, քանի որ նա սովորում է պետական կրթաթոշակով եւ պետությունը ի սկզբանե վերևից պատվիրել է, որ այս մասնագիտություններով պետք է
ինչ որ մասնագետներ ունենամ հետագայի համար, բայց այնքան թքած ունենալու վերաբերմունք է նույնիսկ այդ արդեն գոյություն ունեցող պատվերին պետական, որ դա կոչվում է անվճար տեղ, ոչ ուսանողը, որ այդ տեղում սովորում է, գիտի, որ ինքը պատվեր ունի իր վրա իջեցած, որ ինքը պետք է այսինչ ոլորտի մասնագետ դառնա եւ խորանա եւ հետո դառնա գիտնական կամ քաղաքագետ կամ եսիմ բժիշկ, որ չի գիտակցվում, որ պետության կողմից պատվեր պետք է լինի։ Հիմա եթե ես բարձրաձայնեցի, որ մեզ մոտ կրթության կառավարման, գիտության կառավարման բաց կա ոլորտային, եւ մենք դա այսօր տեսնում ենք ռեկտորների ընտրության, համալսարանի խորհրդների ձևավորման եւ այլն process-ների մեջ, որ մեծագույն խնդիր է։ Եվ ես ձեզ նորից ուզում եմ հիշեցնել, որ սա գիտական ճյուղ է ոլորտը, այդ համալսարանների կրթության, գիտության կառավարումը։ Հիմա ես ամթատ ակնկալիք ունեմ, որ պետք է այդ ոլորտի պատվեր իջեցի, որտեղ անհրաժեշտությունը մեր հասարակության համար, անհրաժեշտությունը ունենալ, եթե ոչ այժմ, 5 տարի հետո, 6 տարի հետո, 10 տարի հետո այդ ոլորտի մասնագետներ, չէ՞ որ նույնիսկ դրա բացը եւ պահանջարկ այժմ տեսանելի է։ Հիմա կան հարյուրավոր այդպիսի ոլորտներ, ասած հայ ժողովրդի պատմությունից, հարևան երկրների պատմությունից, լրագրությունից, ես հասարակագիտական ուղություններն եմ հատկապես ուզում այստեղ շեշտել, կան հազարավոր, հարյուրավոր բացեր եւ խնդիրներ, որ միայն եւ միայն պետության այդ շատ ահռելի մեխանիզմի գործունեության եւ պատվերի շնորհիվ ու արդյունքը պետությունը դրա համար իրականում գոյություն ունի, որ նմանատիպ պատվերներ տա, ձևավորի, հասկանա որն է պահանջարկը, իջեցնի համասարաններ եւ գիտական կառույցներ ու այդտեղից դուրս գան համապատասխան մասնագետները։ Եւ ես ցավով եմ ասում, որ նույնիսկ չգիտեմ վերջը ճշգրիտ գիտությունը, ճշգրիտ եւ ինչպես էր նրեկատվական տեխնոլոգիաների ոլորտում արդյոք վերջի վերջո կարողացան հանել ցանկը այն ուղղությունների, որոնք գերակայություն են պետության համար։ Ես հիշում եմ, որ ժամանակին քննարկվում էր դա, բայց տեխնոլոգիաների նախարարությունում, եւ մինչեւ հիմա ես չգիտեմ, արդյոք մեր պետական կառույցներից որևէ մեկը կարողացա վերջի վերջո հանել մեր երկրի գիտական առաջնահերթությունները։ Եղել է թե չէ, գիտեմ, որ քննարկվում էր, բայց այնտենց էլ բաց, ինչ որ բաց թողեցի թե էլը ու փորձ եղավ ու չեղավ։ Այսինքն, խնդիրների կարևորագույնը, որ մենք չգիտենք, այսինքն չգիտենք, այսինքն ինչ որ խմբեր բան գիտեն, իրենք ինչ են ուզում, ինչը կարող է լավ լինի եւ այլն, բայց պետությունը ցույց ընդհանրապես չի հասկանում դրանից, հեռու է մնում եւ այլն, եւ չի բյուրեղացնում առաջնահերթությունները գիտության ոլորտի եւ հասարակագիտության եւ ճշգրիտ գիտությունների եւ տեխնոլոգիաների եւ ճարտարագիտության եւ այլն։ Այսինքն պետք է դրանք բյուրեղացված լինեն, պլանավորված, որ 10-15-20 տարի հետո մենք այսպես բաներ պետք է ունենանք։ Դա չկա, չենք ունենա։ Ես կուզենայի ձեր հարցի հետ կապված, որտեղ դուք շատ արդյական հարց բարձրացրեցիք։ Ֆորմալ իմաստով իրոք դպրոց կա, ֆորմալ իմաստով բուհեր կան, կա ակադեմիա, կան ակադեմիական ինստիտուտներ։ Եկեք հիմքից խոսանք։ Հասկանում եք, սենց մի հետաքրքիր տրանսֆորմացիա տեղի ունեցավ մեր հասարակության հետ, երբ խորհրդային միությունը փլվեց եւ սկսեց ձևավորվել նոր հարաբերություններ, այնպիսի մի իրավիճակ ձևավորվեց, երբ կիրթ մարդը սկսեց ապրել վատ, դա անմիջապես միջավայրը փոխեց, պատճառը շատ պարզ էր, երեխաները, որոնք որ դպրոցում սովորում են, մոտիվացիա չունեին գիտելիք ստանալու, որովհետև գիտելիք ունեցող մարդը միշտ համարվում էր, այսպես ասած, կյանքից հեռու, անջատված մարդ։ Ես այդ տեսանկյունից կարող եմ ասեմ առաջի քայլը, որ արվեց, որ ես հանցագործություն եմ համարում, դա մեր բակ ֆիլմն էր, երբ ներմուծվեց հասարակության մեջ այդ ինժիներ Բալայի պատկերը, որը տարիներ շարունակ հետապնդում էր կիրթ մարդկանց այս երկրում։ Ես կարող եմ շնորհավորել այդ ֆիլմի հեղինակներին, այդ ինժիներ բալաները ջոյստիկներով ջախջախեցին մեր բանակը, որոնց վրա միշտ ծիծաղում էին։ Երեխաները շատ հստակ հասկացան, որ կիրթ լինելը դա բացարձակ չի նշանակում, որ բանալի է դեպի բարեկեցիկ կյանք։ Իսկ քանի որ դպրոցը դադարեց երեխաներին սովորացնել երազել, զարմանալ, ռոմանտիզմով տիրապետել, դպրոցը վերածվեց լրիվ այլ միջավայրի, որտեղ ինչ որ առումով նույնիսկ գայլային օրենքներ սկսեցին գործել, իսկ ուսուցչական կազմել, դուք գիտեք, ինչ կարգի ցածր որակ ունի այժմ, պետք է ձևավորվեր այդ ձեր ասած ֆորմալ դպրոցը։
որտեղ այդ ամեն ինչը ընդ որում քողարկվում էին տարատեսակ կեղծ հայրենասիրական ելույթներով, ինչը նույնպես առաջացնում էր երեխաների մոտ տարակուսանք։ Բուհը վերածվեց մի համակարգի, որտեղ սկզբունքորեն գործում էր մի կարևորագույն սկզբունքը՝ դիպլոմ ստանալ աղջիկը օժիտի համար, փեսեքը տպավորություն թողելու համար։ Այն դեպքում, երբ բուհը պետք է նախ առաջ դառնար լուրջ գիտական կենտրոն, այ այս բանը մենք պետք է հասկանանք, եթե դուք բանալին ուզում եք դեպի լուրջ կրթական համակարգի, բուհերը պետք է լինեն նախ առաջ գիտական կենտրոններ։ Եթե դու ավարտեցիր քո աշխատանքը դասախոսությամբ և գնացիր տուն, դու տեխնիկումի մակարդակի մասնագետ ես։ Բուհը ենթադրվում է, որ շուրջանա պետք է երա, այնտեղ պետք է հետազոտություններ կատարվեն, գիտաժողովներ լինեն։ Եվ երրորդ օղակը, ըստ էության, ակադեմիական ինստիտուտները։ Եկեք լինենք անկեղծ, հենց մի հատ տեսնենք, ինչ պատկեր են պատկերացնում մեր հասարակության մեջ, երբ գիտնականների մասն են խոսում։ Վատ հագնված, անընդհատ նվում են, փող չկա, այս չկա, այս չկա, այս են ձևավորել։ Դա ձևավորեցիք համապատասխան վերաբերմունքն էլ ստացաք երիտասարդության կողմից։ Այսինքն այս ինքնախաբերությունը, որ գիտությունը դարավ մի ինչ-որ անտուրաժի էլեմենտ, որ հանում դնում են դարակների վրա, որ Եվրոպայից եթե գան, ասեն, դե տեսեք, մենք էս էլ ունենք, սա չի աշխատում։ Դրա համար այսօրվա օրով մենք ունենք այս արդյունքը։ Բնածին, բնատող տաղանդներ մեր մոտ կան, երեխաները շատ խելոք երեխաներ են, միջավայրը համապատասխան գոյություն չունի։ Եվ ինչպես դրա հետևանք, մենք ձևավորեցինք առհասարակ գիտության և կրթության նկատմամբ բավականի հեգնական վերաբերմունք հանրության կողմից։ Եվ սեղ կա նաև մի շատ կարևոր հանգամանք, գիտեք, շատ մարդիկ կան, որոնք շատ սիրում են խոսել նրա մասին, որ հայերը համաշխարհային ազգ են, մշակույթ կրող են։ Մի հատ ցույց տվեք համաշխարհային ազգ, որը իրոք մշակույթ կրող է ներքին, կհանդուրժի, որ իր երեխաները այսպիսի թույլ դպրոց գնան։ Հետևաբար ես կարծում եմ, որ մենք պետք է այդ միֆերից ազատվենք, մի անգամ ստապ նայենք, տեսնենք և հասկանանք մենք ինչ վիճակում ենք գտնվում, և փորձենք հասկանալ, որ մենք շատ ցածր սոցիալական զարգացման փուլի վրա ենք հիմա, և պետք է քայլ կատարենք իրոք դեպի քաղաքակիրթ աշխարհ։ Այս առումով հենց դուք գիտնականներ եք, կարծես թե մեծ անելիք ունեք, այսինքն դուք պետք է ձևակերպեք այն խնդիրները, որոնք կան այսօր ոլորտում, ներկայացնեք և նաև հանրությանը մատչելի լեզվով ներկայացնեք, որպեսզի մենք էլ հասկանանք, համեցեք և պատասխանեք, խնդրեմ, և նաև մի այսպիսի հարց, քանի որ նախընտրական շրջանը գիտենք արտահերթ խորհրդարանական ընտրությունները լինելու և հիմնականում ուժերը իշխող ուժը հիմնականում ավանդաբար իր անելիքը պատկերացրել է ասֆալտ փռելու, ասֆալտելու ճանապարհները։ Դուք որպես գիտնականներ ի՞նչ եք ակնկալում քաղաքական ուժերից, որոնք հայտ են ներկայացնում հայտնվելու խորհրդարանում իշխանական լինչոր լծակների տիրապետելու, գուցե ունեք նաև այդ հարցադրումները նրանց։ Շնորհակալություն։ Գիտնականների կողմից առաջարկներ հնչեցնելը, դրանք համապատասխան մարմիններին հասնելը բավականին բարդ ժամանակատար աշխատանք է, ու միշտ այդ գործընթացում պահանջում է միջնորդ, և այդ միջնորդը լրագրողներն են։ Հիմնականում ամբողջ աշխարհում այդպես է, լրագրողների միջոցով ոչ միայն համապատասխան մարմիններն են ծանոթանում գիտականի աշխատանքին, այլ հանրությունը, որը իրականում համապատասխան մարմիններին գումար տվողն է, հարկ տվողն է, որպեսզի նրանք նույնպես ընկալեն և հասկանան, թե ուր են գնում իրենց հարկերը։ Դեպար այստեղ շատ կարևոր է, ես տեսնում, որ նաև գիտուժ նախաձեռնության շրջանակներում տեսնում ենք, որ բավականին շատ է արդարացում գիտական լրագրության թեման, սա էլ մի առանձին գիտական և կրթական ոլորտ է, ընդհանրապես գիտական լրագրությունը, ու շատ ցավալի է երևի, որ Հայաստանում դեռ ամբողջ ուժով զարգացած չի այս ոլորտը, ու գիտական լրագրողներ համենայն հավանականությամբ երևի չկան Հայաստանում, որ ամբողջությամբ իրենց, ասում եմ, մի հոգի կա, որ ամբողջությամբ իրենց օրը անց են կացնում որպես գիտական լրագրող, ընդ որում գիտական լրագրող լինելու համար և այդ մեսիջները ճիշտ ձևով հասնելու էլի պետք է գիտական մասնագիտացում ունենալ լրագրողը, կամ չեմ, ֆիզիկոս գիտական լրագրող, պատմաբան գիտական լրագրող, քաղաքագետ գիտական լրագրող, այսինքն բավականին լուրջ և բավականին այսպես գիտելիք, շատ խորը, ֆունդամենտալ գիտելիք պահանջող բան է գիտական լրագրությունը, մասնագիտություն, ու հիմա այս նախընտրական շրջանում
ինչ է պետք, ոչ միայն նախընտրական շրջանում, ընդհանրապես ցանկացած շրջանում լրագրողներից շատ մեծ բան է կախված, ու եթե իրական լրագրող դառնալու ցանկություն ունեցողներ կան, երկա երևի նորից մտնեն այդ գիտական շտեմարաններ, որտեղ Հայաստանում դժվար գտնվի այդպես բուհ կամ կառույց, որտեղ կարողանան մագիստրոսի կամ բակալավրի աստիճան ստանալ գիտական լրագրության, ու առնվազն կարդալ, թե ինչպես այդ գիտական լրագրությունը աշխատում, ու հետո ճիշտ հարցերով սկսել քամել պատկան մարմինների համբերությունը բարձր բունի իմաստով, որպեսզի իրենք ինչ-որ քայլեր անեն և նաև ներկայացնել գիտության և գիտաշխատողների աշխատանքի արգասիքները հանրությանը։ Դա նույնիսկ շատ եմ կարևորում է, սա ինչու մի շարք հարցեր օրինակ կարելի է հնչեցնել էլի հենց այսօր բաներին, քաղաքական գործիչներին և կուսակցությունին։ Շատ վստահեցնում եմ բոլոր քաղաքական գործընթացների մասնակիցների ծրագրերում լինելու է, և գիտության, և կրթության ստանդարտ, այս 30 տարի միշտ վերցնում եք, միշտ գրած է, ու ոչ մեկ չի անելու, ամենայն հավանականության, որ գան իշխանության նորից չեն անելու այն, ինչը այդ ոլորտի համար գրել են, որովհետև ճնշումները, հասարակական ճնշումը պետք է լինի միշտ և անդադար, որպեսզի տեղից շարժվեն։ Հիմա հա, խամեցեք, ես այսքանը, այ ես այսքանը ասի, հետո կշարունակեմ։ Տեսեք, մենք գիտենք, չէ՞, որ կա հայոց եկեղեցի, անկեղ նրանից, ով է իշխանության վերնախաղում գտնվում, ինքը ունի իր որոշակի գործառույթները և դա ինքնըստինքյան հասարակության կողմից համարում է, որ դա միշտ պետք է լինի, անկախ նրանից, թե ինչ կուսակցությունը, ինչ քաղաքական ուժը։ Գիտությունը և կրթությունը պետք է, ես չեմ ուզում համատեմ բնականաբար եկեղեցու հետ, որովհետև նրա դերը շատ ավելի մեծ է մեր ողջ պատմության ընթացքում, բայց այժմ այսօր մի նման դեր պետք է ստանձնի։ Պետք է մշակվի ծրագիր, որը պետք է գործի անկախ նրանից, թե ինչ ուժ է գտնվում իշխանության այդ պահին, որովհետև այդ զարգացումը, այդ պրոցեսը պետք է անընդհատ լինի և չի կարելի ընդհատել այդ պրոցեսը։ Դա պետք է լինի ազգային ռազմավարական ծրագիր, որը ուղղակի կերպով կապված է ազգի լինել չլինելու հետ և պետության ապագայի հետ։ Եթե նման մոտեցում չեղավ, մենք անընդհատ պրոբլեմներ ենք ունենում, ինչպես որ ասաց Խաչիկը, բոլորն էլ գրելու են, որ դա մեզ պետք է, մենք պետք է գիտահենք տնտեսություն ունենանք, ես և ոչինչ։ Ես մի բան ուզում ավելացնել, ին ականջի սովորաբար ցակում է, երբ որ ոչ գիտնական, ին գիտնական են անվանում, պետք է հասկանան, որ դա էլ է կարևոր հարց էլի, պետք է հասկանան, որ գիտնականը դա պրոֆեսիոնալ գործունեություն է շատ լուրջ, և կիսատ պրատ դրան ու զբաղել չի կարելի էլի, այսինքն այստեղ այս երեքից գիտնական մենակ հայկին կարելի անվանել, ես արդեն գիտական գործունեությունից դուրս եմ եկել, ճարտարագիտությամբ եմ զբաղված, նույնն էլ Խաչիկը ասենք, չնայած գիտությամբ զբաղվել է տեխնատուրական աստիճան ունի, ինչքան գիտեմ, բայց մեկ է, մենք գիտական գործունեությամբ պրոֆեսիոնալ չենք զբաղվում, դա շատ կարևոր է ուղղակի, որ և մի բան էլ, գիտուշ նախաձեռնությունը շատ սերտ համագործակցում է գիտական համայնքի հետ, շփվում է, բայց ինքը գիտնական է կողմից չի, նախաձեռնված է գործարար համայնքի կողմից, սկզբում բարձր տեխնոլոգիական արդյունաբերության, բայց նաև ընդլայնվել է, հետո միացել են այլ գործարաններ և պրոֆեսիոնալներ։ Մի բան հավելեմ, ինչու է սա կարևոր, ես վերջերս մի կարճ հոլովակում նկարահանվեցի գիտուժի, որ գիտության շահառուն ընդհանրապես գիտնականները չեն կարելի ասել, չէ, գիտնականներն են այնքանով, որքանով յուրաքանչյուր մարդ կա, ինչքան մարդ կա, ինքը գիտության շահառու է։ Հետևաբար գիտության ֆինանսավորման, գիտության խնդիրները, հարցերը վերհանելիս, դրանք բացարձակապես երբեք և որևէ կերպ գիտնականի անհատական և անձնական կարիքները բարելու և գիտնականի խնդիրները չեն, շահառուն գիտության բոլորն են, եթե վերցնենք մեխանիզմը ամբողջ պետությունը, յուրաքանչյուր մարդ, երեխա, ուսուցիչ, բժիշկ և հենց բնականաբար գիտնականները։ Հետևաբար ստեղ շատ կարևոր փոփոխություն է տեղի ունեցել, մենք 7 տարի առաջ եւս մի նմանատիպ շարժում ունեինք, որը կոչվում է պահանջում ենք գիտության ֆինանսավորման ավելացում, ու այդ շարժման շրջանակներում հիմնական գիտության ֆինանսավորման պահանջողները հիմնականում հենց գիտնականներն էին։ Ես շատ ուրախ եմ, որ ահա այս շարժման շրջանակներում գիտուժի գիտնականներից զատ տեխնոլոգիական համայնքն է միացել այս շարժմանը, որովհետև առաջնային շահառուներից մեկը գիտնականների աշխատանքի հենց տեխնոլոգիական համայնքն է
Սա մի հատ ուրիշն է, mindset-ը ոնց կնի, մտքի փոփոխություն է մեզ մոտ տեղի ունեցել, որտեվ գալիս են բիզնես, տեխնոլոգիական գործունեություն ծառայողներ ու կանգնում են փաստի առաջ, որ այստեղ գիտական հետազոտություն, այստեղ գիտական մոտեցում, գիտական աշխատանք է, կադրեր, հա, կադրեր են պետք, չկա, ու իրենք են պահանջում, ասում են մի րոպե, բայց պետքա լիներ, չի եղել, հետո պետքա լինի, ու ասում են սա շատ լրջագույն փոփոխություն է, ի տարբերություն 7 տարի առաջվա շարժման, ի տարբերություն ցանկացած այլ շարժման, որ ընդհանրապես ոչ ոլորտի մարդիկ, գիտակցելով այլ ոլորտի անհրաժեշտությունը, կարևորությունը իրենց ոլորտում թափած մարդկության վրա, պայքարում են, որպեսզի այդտեղ տեղի ունենան բավականին լուրջ փոփոխություններ։ Դուք կարևոր խնդիր բարձրացրեցիք, այո, գիտության սպառողը մարդկությունն է, վերջը մենք այստեղ նստած ենք Հայաստանում եւ սպառում ենք ըստեյության այն գիտնականների ապրանքը, որոնք ստեղծել են աշխարհում այսօր, սկսած հեռախոսից եւ այլն։ Հիմա ստացվում է, որ մենք այսպես սպառող պետություն ենք, այսինքն այլոց գիտական միտքը մենք սպառում ենք, բայց մենք ինչ ենք առաջարկում։ Ունենք առաջարկելու որևէ բան աշխարհին։ Դա էլ շատ կարճ երևի մեկնաբան եմ, որ պատերազմ է տեղի ունեցել, հավանական է տեղի ունենա, հավանական է տեղի չունենա։ Ու շատ հաճախ այդ հարցը գալիս է, իսկ ու՞մ ենք, մենք պետք, որ ընդհանրապես ինչ-որ մի բան Հայաստանում տեղի ունենա կամ տեղի չունենա, եւ դա որևէ մեկին հուզի։ Եվ ես վստահեցնում եմ, առաջին հերթին գիտական արդյունք ստեղծող երկրներն են, որ պետք են ու պետք են լինելու, եւ դրա շուրջ պետք է մենք շատ խորը մտածենք եւ քայլեր ձեռնարկենք։ Համեցեք։ Ես դա ավելացնեմ, այո, մենք օգտագործում ենք աշխարհում ստեղծված գիտելիքը, դա նորմալն է, ամբողջ աշխարհն է։ Մենք հենց չենք կարող ի սկզբանե դնենք նպատակ ամբողջ աշխարհին ուղակի գիտելիք տանք, հա, ցանկացած գիտելիք թողով կուզի օգտագործի, մենք առաջնորդին պիտի դնենք մեր խնդիրների լուծման բաներ, բայց դրա ընթացքում նաև ստեղծվելու լիքը գիտելիք, որ ամբողջ աշխարհում է կիրառվելու, հա, որոշ բաներ փակ են լինելու, որոշ բաներ բաց են լինելու գիտական հարաբերակումների միջոցով, բայց մենք սկսենք արժեքել տալ, բայց եթե մենք կենտրոնանանք մեր խնդիրների լուծման վրա, մենք ուզած-չուզած սկսելու ենք նաև աշխարհին արժեք տալ։ Պետ մտածում այդպես պետք է լինի, էլի մենք պետք է դնենք նպատակ, մեր խնդիրները հասկանանք, ձևակերպենք, սկսենք լուծել եւ սկսենք արժեք տալ աշխարհին։ Ես կուզենայի ուղղակի մի հատ վառ օրինակ բերել։ Տիգրանի ասած ուղղակի ինչ որ արմով հիմնավորելով մի քիչ այլ հարթության մեջ 64-ը 65 թվականին, ուրեմն Ուսպեխի ֆիզիկիսկիխ նաուկ ամսագրում տպագրվեց Ֆրիմեն Դայսոնի հոդվածը, որը նվիրված էր մաթեմատիկայի եւ ֆիզիկայի փոխհարաբերակցությանը, կոչվում էր մաթեմատիկա ի ֆիզիկա։ Շատ հետաքրքիր, Ֆրիմեն Դայսոնը մեր ժամանակների ամենահանճարեղ գիտնականներից մեկն է, քվանտային էլեկտրոդինամիկայի ստեղծողներից մեկը, եւ այդ հոդվածի վերջում նա շատ հետաքրքիր մի ակնարկ է անում պայմանավորված այդ ցեռնի ստեղծման հետ, այդ եվրոպական միջուկային հետազոտությունների կենտրոնի։ Նա գրում է, որ մենք հասկանում ենք, որ ահռելի գումարներ ծախսվեց այս կենտրոնը ձևավորելու համար, սակայն եւ մենք պետք է հատուկ շնորհակալություն հայտնենք այն կառավարություններին, ովքեր ամեն կերպ աջակցեցին։ Մենք հասկանում ենք, որ միգուցե ուղղակի կերպով այս կենտրոնները չեն ցույց տալի, որ գումար ի վիճակի են հետ վերադարձնել, չնայած այդ մեծ ներդրումներին, բայց մենք համոզված ենք, որ երբ մեծ քանակի խելոք մարդիկ միտեղ հավաքվում են, նրանք ի վերջո կստեղծեն եւ այդ եկամուտները հետ կգան։ Ես ուզում եմ ասեմ, որ ինտերնետ ստեղծողներից մեկը հենց ցեռնի տղերքն են եղել։ Այսինքն ես ուզում եմ ասեմ, որ դեն ինչ որ Տիգրանը ասում է, մենք պետք է դնենք մեր առջև խնդիր։ Այդ խնդիրը դնելուց առաջ հասկանում եք, մեր խնդիրը մեր երկրի կանոնը նրանում, որ հավակնոտ ծրագրեր մեր իշխանությունները երբեք չուզեցան իրագործել։ Խորհրդային միությունը զարգացավ գիտական առումով 3 խոշոր ծրագրերի հետ կապված։ Դա ատոմական ծրագիրներ, միջուկային ռումբը, երկրորդը դա տիեզերքներ եւ երրորդը արդեն հաշվողական տեխնիկաներ, ըստեյության այդ կելդիշի աշխատանքները կիրառական մաթեմատիկայի հետ եւ զարգացումը, երբ կիբեռնետիկան արդեն հասկացան, որ գիտությունն է, ոչ թե псևդոգիտություն։ Բայց այդ 3 հավակնոտ ծրագրերի շուրջ մի ամբողջական զարգացում եղավ ողջ գիտական ճյուղի, որտեղ եթե տիեզերք էր, դա կենսաբանություն էր, եթե տիեզերք էր, դա ռադիացիոն ֆիզիկա էր եւ ռադիացիոն քիմիա էր, այսպես ճյուղերով զարգանում են։ Մեզ պետք է մի հատ, երկու հատ լուրջ հավակնոտ ծրագիր, որը իրագործվի։
Իսկ ինչը վերաբերվում է այն բանին, որ դուք ասացիք, պատերազմից հետո պետությունը փոխեց իր վերաբերմունքը, թե չէ, որովհետև դա մի տեսակ անպատասխան մնաց, բնականաբար փոխվել է վերաբերմունքը։ Կան հանդիպումներ, կան աշխատանքներ, ես փակագծերը չեմ ուզենա բացել, որովհետև դա սխալ կլինի, դա անվտանգային ոլորտի հետ է կապված, սակայն նորից ես ասում եմ, համակարգված աշխատանք չկա, պետք է լինի պետական մոտեցում, ընդ որում անկախ նրանից, թե ինչ արդյունքներ կլինեն ընտրությունների ժամանակ, ով կգա իշխանություն գլուխ, պետք է լինի մագիստրալային շատ լուրջ ինչ-որ մի ծրագիր, որը պետք է իրագործի, օրինակ 20-30 տարվա կտրվածքով, և հետևողականորեն միշտ պետք է գնալ այդ ուղությամբ։ Սկսել ընդ որում դպրոցից, որովհետև մեր մեծագույն պրոբլեմները սկսվելու են դպրոցից, արդեն սկսվել են։ Եվ այն, որ Տիգրանը ասում է, պետք է ցույց տալ մարդկանց, ասել, որ սա գիտությունն է ստեղծել, դա կոչվում է գիտության պոպուլարիզացիա, հանրամատչելիացում։ Այստեղ շատ մեծ դեր են խաղում հենց այն ժուրնալիստները, ովքեր զբաղվում են գիտության հարցերով։ Գիտնականների հետ միասին նրանք պետք է դառնան մի թիմ և փորձեն հանրությանը բացատրեն և հասկացնեն, թե ինչ է նշանակում գիտությունը և ինչպիսի պտուղներ է տալի այդ գիտությունը։ Եթե կարելի համեցեք և նաև այն հարցադրումները, այն շեշտադրումները, որոնք կհնչեցնեք, եթե այստեղ ինչ-որ հրաշքով նստած լիներ երկրի ղեկավարը կամ այն կուսակցությունները, որոնք հավակնում են։ Ես մի բան էի ուզում հավելել, ուղղակի տեսեք հոս գնաց կրթության մասին, և ցավոք սրտի մինչև այսօր անդադ խոսում ենք կրթության պրոբլեմներից, նույն պետության մակարդակով, հա, բայց երբեք կարծես մի բան միշտ պակասում է, հա, խոսքը գնում է ուսուցիչների աշխատավարձերի մասին, շատ կարևոր է, խոսքը գնում է չափորոշիչների մասին, շատ կարևոր է, բայց երբեք հարց չենք տալ, լավ է, ուսուցիչները որտեղից են առաջանալու, ո՞վ է կրթելու ուսուցիչներին, մոռանում ենք, որ այդ ամենը գիտնականն է անում, չէ՞, դրա մասին կարծես թե չենք խոսում, անդադ տեղում ենք ոնց որ սենց բան քայլ անում, ոնց որ թե առաջ չի գնում, անդադ ինչ-որ, չգիտեմ, տարբեր շրջաններում աշխատավարձի բարձացում անում ուսուցիչների, եսիմինչ, բայց այդ ուսուցիչներին ով պետք է կրթի, չեն գալիս հասկանում, որ դա նաև դա կապված է գիտության զարգացման հետ։ Քաղաքական հարցով երևի թողեմ խաչքին։ Ուրեմն, թափից ոչ թե քաղաքական կուսակցություններին ինչ հարց կտանք, այլ մի հատ եկեք հիշենք, ովքեր են մեր այսօրվա գիտության պատասխանատուները, ունները չտամ, այդ որպես հիշում ենք, գիտության պետական կոմիտե, կրթության գիտության նախարարություն, համալսարանների ռեկտորներ, լաբորատորիաների ղեկավարներ եւ այլն եւ այլն, այսինքն կա, եթե ադրենք 100 հոգի գիտության մենեջեր, եւ ծրագրողներին խնդրում եմ այս հարցով զբաղվել, որն է գիտության ղեկավարների երազանքը անհատական մակարդակով, իրենք որ այդ պաշտոնը ստանձնել են, ինչի են ուզում հասնել։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ բազմաթիվ կրթության նախարարներ արևմտյան երկրներում գրում են այդ մասին, պաշտոնը նախ ստանձնելուց առաջ, և շատ հավանական է առաջին 100 օրվա ընթացքում։ Ես երազում եմ ու գիտական, շատ հավանական է, որ գիտական պարբերականում գրի, նա քանի որ գիտության ոլորտի պատասխանատու է, որպես ասենք նախաբան ինչ-որ մի պարբերականի գրի ինքը անձամբ, մի կողմ դնելով քաղաքական իր աֆիլիացիան, քաղաքական հոսանքներ եւ այլն, անձամբ այդ պատասխանատու պաշտոնը զբաղեցնող մարդը ինչ է ուզում, ինչի է ուզում հասնել, ինչ է ուզում անել եւ ինչ է երազում։ Ինձ չի հաջողվի, շատ լավ ընկերներ ունեմ, հույսում եմ, լսում են, նրանք այդպես էլ չգրեցին այդ 5-6 էջանոց իրենց երազանքների, իրենց ձգտումների մասին, ու հետո բանա լինում, ասում են չստացվեց։ Բայց ինչը չստացվեց, ով գիտի դու ինչ էիր ուզում անել անձամբ, ինչ էիր ուզում անել այս ոլորտում, ինչ էիր ուզում փոխել, որ մի բան էլ չստացվեց, ոչ ոք չգիտի, դրա համար շատ հեշտ է գալ և ասել չստացվեց, իրեն աշխատանքի նշանակողն էլ չգիտի ինչ է ուզում անել տվյալ ոլորտի պատասխանատուին։ Ընդ որում ես կարծում եմ, որ նման մոտեցում սեփական անձնական ամբիցիաները, պաշտոնատար անձի ամբիցիաները ի ցույց դնելու պետք է սկսվի ամբիոնից, ամբիոնի վարիչից, դեկանից, առավել եւս ռեկտորից, եւ այսպես շարունակի բոլոր նմանատիպ պաշտոնակատար անձանց շրջանում։ Եվ այստեղ խնդրում լրագրողները թող պնդեն, ես փորձեցի մի հատ այդպես փոքր լրագրողական փորձ իրականացնել եւ բոլորից պահանջել, խնդրել ընկերական, որ գրեն, այդպեսի բան չի ստացվել։ Հիմա այստեղ էս այսօրվա միջոցառման քննարկման մեջ գրված էր, որ նաեւ հետաքրքիր հարցեր կարող են առաջարկվել, որ լրագրողները փորձեն զբաղվել, ես առաջարկում եմ այսպիսի մի բան,
յուրաքանչյուրի անձնական ամբիցիան եւ անձնական երազանքները այդ ոլորտում ճշտել եւ հանրայնացնել։ Շնորհակալից։ Եթե թույլ տաք, ես ասեմ Խաչիկի ակնարկի հետ կապված։ Խաչիկ ջան, իրականում մենք գիտության պետական կոմիտե ունենք, ես նախարարության հետ կապված ընդհանուր չեմ կարող կարծիք հայտնել, բայց ես շատ լավ կարծիք ունեմ գիտության պետական կոմիտեի մասին եւ պետք է նշեմ, որ Հարությունյան Սամվելը, Սահակյան Վարդանը, Մարդոյան Լևոնը շատ լավ հիմք դրեցին։ Իսկ հիմա Հայոցյան Սարգիսը, Մովսիսյան Արտուրը եւ առհասարակ այդ թիմը շատ լավ աշխատում են։ Դա իմ անձնական կարծիքն է, միգուցե սուբյեկտիվ, բայց ես համարում եմ, որ դա ամենաէֆեկտիվ Հայաստանում գործող կառույցն է։ Տղաները շատ լուրջ են աշխատում եւ ամենակարևորը ամեն ինչ արվում է, որ երիտասարդությանը ներգրավեն բոլոր գիտական ծրագրերին, ընդ որում ներառյալ նաև ստեղծում են հատուկ ծրագրեր բացառապես երիտասարդ գիտնականների համար։ Եթե դուք ծրագիր եք ներկայացնում, երիտասարդների ներկայությունը պարտադիր է։ Ամենակարևորը, դա սկսեց Հարությունյանի ժամանակ, Սարգիսենք շարունակում են, ամեն ինչի հիմքում դրվեց այն, ինչը նշեց Տիգրանը, դա այն է, որ պետք է գնահատականը տալ միջազգային ընդունված գիտաչափական տվյալների հիման վրա, որոնք վկայում են նրա մասին, որ միգուցե անկատարյալ են, սակայն եթե դուք նայում եք այդ տվյալների հիման վրա երկրների դասավորվածությունը, շատ հստակ երևում է, որ այդ տվյալները արտացոլում են իրական պատկերը, առաջնային տեղեր գրավում են միայն եւ միայն լավ զարգացած երկրները, Միացյալ Նահանգներ, Շվեյցարիա, Սինգապուր, հասկանաք, այսինքն այդ տվյալները իրոք արտացոլում են ինչ որ առումով իրական պատկերը։ Ինչը վերաբերվում է ծրագրի հետ կապված քաղաքական առումով, ես ճիշտ ասած քաղաքականությունից հեռու մարդն, բայց ինձ միշտ զարմացրել է մի հանգամանք. Երբևիցե որևիցե կուսակցություն Հայաստանում գիտության եւ կրթության հարցը չի ներկայացրել իր նախընտրական պլատֆորմի սյունաքար ինչպես։ Այսինքն այն հիմնական կետը, որից պետք է սկսվի պետության տրանսֆորմացիան։ Ինչ որ առնով ես համարում եմ, դա մեր քաղաքական մտքի, ու սենց կարելի ասել, ոչ ժամանակակից մոտեցում, որովհետև ցանկացած երկիր, որին որ կա իրոք զարգացած տնտեսություն, այդ համակարգը համարվում է միգուցե ամենակարևորը, որովհետև դա է ստեղծում երկրի տեխնոլոգիական և տնտեսական հզորության համար։ Հետևաբար մեր քաղաքական կուսակցությունների ներկայացուցիչներին ես ուղղակի տարակուսանքով այդ հարցը կտամ. Ինչի եք թերագնահատում գիտության և կրթության դերը պետության ապագայում և չեք գտնում արդյոք, որ միակ բանալին, որի միջոցով մենք կարող ենք գտնել ելքը և բացել դուռը դեպի քաղաքակիրթ հասարակություն, դա այն է, որ մենք ի վիճակի լինենք ստեղծել լավ դպրոց և կրթական համակարգ և դրանով կարողանանք դուրս գանք այս զարհուրելի պրոբլեմից։ Ես մի քիչ փորձեմ կոնկրետացնել։ Նա գիտության կոմիտեի հարցում ես էլ եմ համամիտակի հետ, էլի անձնական կարծիքա, ուղղակի խնդիրն էնա, որ իրանց համապատասխան ռեսուրսները չեն տրվում, որտեղ իրանք ինքնուրույն չեն կարող այդ ռեսուրսները հայթայթեն, եւ իրանց հավակնոտ խնդիր չի դրվում իրանց առաջ պետական։ Ինչքանով որ տրվում է, ինչքանով դրվում է, իրանք մի քիչ ելնելով երևի իրանց պատկերացումներից, թե խնդ լավ վերևից խնդիր չի եկել, բայց մենք հասկանում ենք երևի ինչա պետքան էլ շփվում են ամայնքի հետ, տարբեր պետական գերատեսչություն հետ ու այդ ինչքանով կարողանում են զարգացումն ապահովում են, բայց պիտի այդ խնդիրը դրվի գլոբալ վերևից եւ ռեսուրսները տրամադրվեն։ Ելնելով հարցի շուրջ, թե այս քարոզարշավի ընթացքում ինչ հարցեր կարելի է տալ, նախ մեր հասարակությունում եւ նաեւ քաղաքական գործիչների մոտ մենք միշտ տեսել ենք, չի գիտակցում կրթության եւ գիտության տարբերությունը։ Մարդիկ ասում են կրթություն եւ գիտություն եւ սկսում են ինչ-որ բան խոսալ կրթությունից, չեմ խոսում նույնիսկ դրա որակի մասին կրթության տեսանկյունից, բայց գիտությունը այդտեղ կորում է ուղղակի, այդ հետագա տարբերություններում չկա, սկսում են կրթություն եւ գիտություն, գիտությունը կորում է հետո։ Նախ այդ փորձենք հասկանալ, հա, ձեր հարցերով օրենքնել նոր այդպիսի մոտեցում ունի, հա, գիտության մասը շատ ավելի փոքր է, ավելի մեծը բարձրագույն կրթության, բայց ամեն դեպքում ես մեկը որ կառաջարկեի, նախ հարցադրումներով փորձել, այո, փորձել բերել նրան, որ մարդիկ գոնե հասկանան, որ այսպիսի հարցեր են լինելու, գնան մի հատ պատրաստվեն, էլի։ Ես էլ կարամ հայտարարեմ, որ գիտուր նախաձեռնությունը բոլորի հետ պատրաստաշփվել են, գիտելիքը որ կուտակվել է տալ, եթե պետքա օգնենք, որպեսզի պետական գործը լինի, հա։
Դա հարցերից մեկն է, երկրորդը ընդհանրապես խնդիրների մասին, եթե արդեն գիտության վրա կենտրոնանանք, ինչ խնդիրներ կան գիտության մեջ Հայաստան, գիտական համայնքի առջև, գիտական համակարգի առջև, կա արդյոք այդ խնդիրների գիտակցումը։ Մեկ, երկրորդ խնդիրներն էլ պատրաստենք, եթե պետքա ձեր հետ կիսվել, քննարկել, դուք արդեն ձևակերպումները ինքնուրույն կարող եք տալ հարցերի, խնդիրների գիտակցումը կա թե չէ։ Երկրորդը, խնդիրների առաջնահերթության գիտակցումը կա թե չէ, որ այս խնդիրները առաջնահերթ պետք է լուծել։ Այլ բոլոր հարցերի այդ համատեղ, ասենք գիտության, կրթության խնդիրները ամենաառաջնահերթ հարցերն են, որ պետք է լուծել։ Կա էլ գիտակցումը, ոչ միայն խնդիրները, այլ նաև առաջնահերթության, հա։ Այ դրա շուրջ ես առաջարկեի, որպեսզի հարցերը լինեին ես եւ ես կարող արշավի ընդհանրապես միշտ էլ, եթե խոսում ենք, հարցեր տվում են տալ։ Գործընկերներս ունեն հարցեր, որոնք ոնց ասեն չի խոսվել, չէ։ Այդ դեպքում մի այսպեսի հարց ենք ստացել, պարոն Սարգսյան ձեզ ուղված, այն ուսանողները, որոնք չեն ստանում այն մակարդակի կրթությունը, որը անհրաժեշտ է իրենց, ինչ պետք է անեն, եթե միակլությունը դրսում սովորելն ունեմ, այսինքն հեռանալը։ Ես պրոբլեմ չեմ տեսնում, թող գնան սովորեն, պարզապես ցանկալի կլինի, որ այդ ուսանողները կապը Հայաստանի հետ չկտրեն, նրանք հետագայում շատ պետք են գալու մեզ, շատ ցանկալի կլինի, գիտեք, չէ, դա անձնական որոշում կարող է լինի, ինչի ոչ միայն պետության կողմից, մենք ունենք բազմաթիվ օրինակներ մեր ուսանողների, օրինակ ֆիզիկոսների, որոնք ավարտում էին մեր մոտ, գնում էին արտասահման, նրանց գիտելիքները հերիքում էին, որ նրանք անմիջապես ասպիրանտուրա ընդունվեն, եւ հիմա մենք ունենք բավականին սերտ կապեր այդ երիտասարդների հետ, եւ դա մեզ շատ օգնում է, դա ճանապարհ է դեպի քաղաքակիրթ աշխարհ, դեպի մեծ գիտություն։ Այնպես որ ես կարծում եմ, վատ բան չկա, ստեղ գիտեք ոնց, այսպես ասած, մոտենալ այն տեսակետից, որ ես պետք է անպայման հայրենիքում կրթություն ստանամ եւ այլն, սա հայրենասիրական հարց չի, սա պրոֆեսիոնալիզմի հարց է, ցանկալի կլինի պարզապես հայրենիքի հետ կապը պահպանել, իսկ եթե հնարավոր է հետագայում այնպես անել, որ մի կետ լինի, որտեղ նրանք նաև կարողանան հիմնավորվեն Հայաստանում, օրինակ մի ոտա այստեղ, մի ոտա այնտեղ։ Իրականում այստեղ խնդիր տեսնում եմ, երբ ուսանողները գնում են դուրս սովորելու, չէ, շատ լավ բան, այդտեղ չեմ տեսնում խնդիրը, ես խնդիր տեսնում եմ այնտեղ, որ չկա դրա համակարգված մոտեցումը։ Ես ինչպես առնա սկզբում ասացի, որ պետությունը եթե որոշակիացնի, թե իր համար որ ոլորտներն են առաջնահերթություն, բնականաբար եթե դա համանվում առաջնահերթություն, շատ հավանական է, որ դրա գիտակրթական բազան դեռ այստեղ չունի, նոր պետք է ստեղծվի, եւ պետական աջակցությամբ ու միջամտությամբ հարյուրավոր ուսանողներ պետք է սովորեն դրսի լավագույն կենտրոններում, հազարավոր, ես նույնիսկ հարյուրավոր, հազարավորը քիչ եմ ասում, ինչ միլիոնավոր եթե հարավորություն լինի, այսինքն հարյուրավոր եւ հազարավոր ուսանողներ պետության դրդմամբ, աջակցությամբ պետք է սովորեն աշխարհի լավագույն կենտրոններում, բայց միայն եւ միայն գիտակրթական առաջնահերթությունը որոշելուց հետո։ Մենք նման մի փորձ օրինակ ունեցանք այդ լույս հիմնադրամնա, բոլորը կարծում էին, թե դա պետական հիմնադրամ է, պարզվեց, թե ոչ, թե պարզվեց, դե գիտեինք, շատերը գիտեին, որ դա մասնավոր հիմնադրամ է, հետո եկավ քայլ հիմնադրամ, ինչպես էր կոչվում, որը նույնպես մասնավոր, այսինքն մենք մինչև այսօր պետական կրթաթոշակային ֆոնդ չունենք, եւ մեր ղեկավարները ապացուցում են, որ իրենք ընդհանրապես պետական մտածողություն չունեն, որովհետեւ ստացվում է իրանք եկան, բացեցին, իրաց հետ էլ տանում են։ Պատկերացրեք, նույնքեր, ես շատ ուրախ եմ, որ ունենք, ասենք, կա համայնական հիմնադրամի մոդելը, որ անկախ թե ով է պետության ղեկավարը, այդ հիմնադրամը այնտեղ կա։ Հիմա պատկերացնում եք, ասենք, կար լույսը, այդ իշխանությունը չի, ղեկավարությունը, լույսը այլևս չկա, կա այս քայլը, չկա, հետեւաբար ես շատ ողջունում եմ գնալ դուրս սովորելը, սա անհատական մակարդակով գործողություն է, կամավորական, սա նույնն է, որ պատերազմի ժամանակ կամավորական գնում ես, բան, կամավոր պատերազմ ես գնում, եւ սրա պետք է բանակաշինական մոտեցումը պետական մակարդակով կազմակերպել վերջի վերջո գիտական ներուժի բարելավումը դրսի գոյություն ունեցող գիտական հաստատությունների շնորհիվ։ Եթե կարելի է մի թեմա այլ բարձրացնեմ, կարծում եմ տեղին է, դուք բոլորը խոսեցիք նաև միջավայրի մասին, այսինքն այն անհրաժեշտ միջավայրի համար, որը գիտության զարգացման հիմքն է։ 20-ականներին, երբ նախորդ դարի 20-ականներին Միասնիկյանի ջանքերով փորձ արվեց աշխարհում այդպես հայտնի հայերին հրապուրել Հայաստան,
գրողներ էին, գիտնականներ էին, երբ համասարանը կազմավորվեց, ակադեմիան եւ այլն, այսինքն եկան դրսից շատ գիտնականներ։ Նման բան տեսականորեն հնարավոր համարում եք, որ այսօր երբ ըստ էության Հայաստանը իր անկախության այսպես լինել չլինելու խնդրի առաջ է կանգնած, նման հուսահատ մի քայլ արվի փրկելու իրավիճակը։ Ես ուղղակի կերպով պատասխանեմ օրինակով, էլի, երբ Անդրեյ Գեյմը գրաֆենի հատկությունների համար արժանացավ Նոբելյան մրցանակի Կոնստանտին Նավասյոլովի հետ, Անդրեյ Գեյմին անվերջ քանակի գումար առաջարկեցին, որ նա Մանչեսթերի համալսարանից տեղափոխվի Սկոլկովը, այնտեղ Սկոլ ծեխն է ստեղծում։ Եվ նա փայլուն պատասխան տվեց։ Նա ասաց, դուք ինչ ցնորվել եք, կարծում եք պարկով գումար կառաջարկեք եւ ձեր մոտ կգան։ Դուք չեք հասկանում, որ տասնյակ տարիներով մենք ձևավորել ենք այն միջավայրը գիտական, որում այս հայտնագործությունները արեցին։ Եվ գալ այդտեղ դա նշանակում է նորից սկիզբ դնել այդ միջավայրի ձևավորման, իսկ դա ոչ մի կայացած գիտնական այլևս չի կարողանա անել։ Եվ նա առաջարկեց հետևյալը, նա ասեց, այդ միջավայրը կձևավորեք դուք ինքներդ, եթե ոչ թե ստեղծեք Սկոլկովիպես մի քանի հատ կենտրոններ, որոնք այդ ռուսերեն դրանց ասում են Պատյոմկինսկի Ձիրևնի, էլի, պարզապես ցույց տալու համար, որ տեսեք, ես էլ ունենք։ Այլ եթե դուք 20-25 տարի հետևողականորեն ձեր պետության հնայի որոշակի մեծ տոկոս միշտ հատկացնեք գիտության եւ գիտական միջավայրի ձևավորման եւ կատարելագործման վրա, եւ արդյունքում նոր կստանաք արդյունքներ։ Նույն պատասխանը ստեղ սա է։ Եկան անհատներ, սակայն զարգացումը, եթե դուք նկատեք, սկսվեց 50-ական, 60-ականներից, արդեն շատ ինտենսիվ, որովհետև մինչ այդ մոտ 2 տասնյակ տարի այդ անհատները զբաղված էին իրենց միջավայրի ձևավորմամբ։ Ալիխանյանները եկան 43 թվականին, բայց ֆիզիկայի ինստիտուտը դարավ համաշխարային կենտրոն մոտարապես 70-ականների սկզբից սկսած։ Այսինքն այդ ժամանակ նրանք կարողացան բյուրեղացնել այդ միջավայրը։ Արագ արդյունք մի ակնկալեք, իմ ամբողջ ասածը դա է, գիտությունից միշտ սպասում են հրաշքներ, որովհետև տեղ շատ բացական դեր է խաղում անգրագետ պոպուլարիզացիան գիտության։ Հասկանում եք, կա տարբերություն Սիրգեյ Կապիցայի «Աչիվիդնե Նիվիրայատնե» հաղորդման միջև և տարատեսակ բուլվարային հաղորդումների միջև, որտեղ գիտությունը բավականի, չգիտեմ, նույնիսկ կոմիզմ կա այդ ներկայացման մեջ։ Այն, ինչը վերաբերվում է գիտական հաջողություններին, գիտական առաջընթացին, տեղի է ունենում դանդաղ կերպով, արդյունքները ցայտուն կերպով չեն երևում։ Եվ միշտ այսպիսի մեծ հայտնագործությունների, մեծ քայլերի մասին սովորաբար ֆսևդոգիտական միջավայրում են խոսում։ Պետք է պարզապես սթափ հասկանալ, որ այդ ամենը տարիների և հետևողական աշխատանքի արդյունք են։ Նույնն էլ պետք է ստեղանել։ Լրացնեմ, էլի, Հայկը, քանի որ բարձր մակարդակի պրոֆեսիոնալ է, ինքը շատ բարձր մակարդակի չափորոշչի մասն է խոսում, ասենք Նոբելյան մրցանակներ եւ այլն, հա, դա իսկապես, ասենք, 5 տարվա գործ չի, դա երևի 20-30 տարվա գործ է, բայց ի տարբերություն, ուզում ասեմ, նույն երևի օրինակները, որ Հայկը բերեց, ես կարծում եմ, մենք հայ ժողովուրդը ունենք որոշ առավելություններ, մեր սփյուռքը շատ ավելի մեծ է եւ իմ կարծիքով ավելի լավ է կապված Հայաստանի հետ, եթե մենք ճիշտ քաղաքականություն վարենք իրան սփյուռքի գիտնականների հետ կապված, եւ այստեղից էլ բացի այն, որ կա, ոնց ասեմ, դասական սփյուռքը, կա նաեւ այս տարիներին այդ նույն մարդիկ, որ գնում են սովորում են, իրանք բավական երիտասարդ են կամ տարբեր տարիքի հա մարդիկ, երիտասարդներին ավելի հեշտ է ներգրավել ինչ-որ ծրագրերով, հա, ավելի կայացած գիտնականներին իրանց իսկապես տեղափոխելը շատ բարդ է, կլինեն երևի հատուկ են դեպքեր, եթե իրանց համար համապատասխան պայմանները ստեղծենք, տանք են ռեսուրսները, որ իրանք կարողանան այն միջավայրը, որ պետք է, ձևավորեն, իրանց ազատություն տանք ձևավորեն այդ միջավայրը։ Իսկ կան, բայց կան նաև այլ ֆորմատներ, անպայման չտեղափոխվեն, անպայման կարող են նաև, ոնց որ Հայկ ասում էր, մի ոտը ստեղ, մի ոտը ընդեղ, հա, դա չի նշանակում, որ մենակ այստեղ պետք է սկսենք ձևավորել, հետո նոր իրանք կգան։ Իրանց հետ կարելի աշխատել, եւ այսօր իրանց ներուժը շատ մեծ դեր կարող խաղա այդ զարգացումը, այդ
20-30 ենք ասում, հա, կարող ենք դա կարողանանք կրճատել 10-15, հա, եթե ճիշտ կարողանանք այդ մարդկանց համար միջավայր ստեղծենք, պայմաններ ստեղծենք, հատուկ ծրագրերով ներգրավենք իրանք, թե իրանք հերրակա կղեկավարան ինչ-որ թիմեր, թե տարին ասենք 2 ամիս Հայաստանում կանցկացնեն, ոմանք կտեղափոխվեն, եթե իրանք ճիշտ ժամանակի կարողանանք բռնացնել իրանք, ասենք այդ post-doc-երի արանքում, հա, որ ինքը պիտի ուրիշ տեղ գնա պայմանագիր կնքի, դա հնարավոր է, եւ այսօր եկան մարդիկ, որ պատրաստ են, ասենք մենք մեր շրջապատում գիտենք այս մարդիկ, այսօր էլ պատրաստ են համապատասխան պայմաններում գան Հայաստանում, իրանց թեման այստեղ ձևավորեն, նոր խումբ ձևավորեն։ Շնորհակալություն, այսպեսի հարց ունենք, եթե կան գիտական գաղափարներ մեր գիտնականների մոտ ու արդեն սկսել են այդ գաղափարների իրագործում, ապա ինչպես կարող ենք ծանոթանալ այդ գործերին ու նաև մասնակցել դրանց իրագործմանը։ Հարց ուղղված է ձեզ, կոնկրետ նշված չեմ, եթե կա պատասխան։ Բան, հիմա այնց ամենապոպուլյար տեղը Facebook-ն է, եթե Facebook-ում կգրեն այդ մասին գիտնականները, կծանոթան, որտեղ իսկապես ինչ ավելի լուրջ։ Ես ասեմ, մենք կարող ենք զրուցել Խաչիկի հետ, այդ շատ լուրջ հարց եմ տալի։ Ընդհանրապես ասած, ցանկացած համալսարան կամ գիտական կենտրոն խոշոր միջազգային ունի հատուկ մամուլի ծառայություն, որը որ մաչելի կերպով լուսաբանում է այդ հաջողությունները։ Եվ եթե այդ խումբը գիտական ինչ-որ մի հաջողության է կոնկրետ հասնում, նրանք անմիջապես այդ հանրությանը ինչ-որ տիգրաններ ասում էլի, ասում են տեսեք, այ հարկատուների գումարը գնացել է IISSSS գործերի վրա։ Հայաստանում անդրադառնում եմ նրան, ինչ-որ դու ես ասում, Խաչիկ ջան, չունենք այդ ժուրնալիստների թիմը, չունենք։ Ժուրնալիստները պետք է, տեսեք, դուք խոսում եք գիտական ժուրնալիստիկայի մասին։ Ես այդ օրինակը Տիգրան Միչայելոց մի անգամ բերել եմ, կարող է Լիլիթի հետ զրույցի ժամանակ ա եղել։ Ուրեմն Իգրի Ռազումը ֆիլմը տեսել եք, չէ՞, Ջոն Նեշի մասին։ Գիտեք սցենարի հեղինակը ով է, հեղինակներից մեկը, Սիլվիա Նազարը։ Այդ կինը Կոլումբիայի համալսարանի հոգեբանության պրոֆեսոր է և գիտական լրագրող է։ Սիլվիա Նազարն է այդ պատմությունը ջրի երես անել։ Այդ կինը հետագայում շատ ֆունդամենտալ դեր խաղաց Պերելման մաթեմատիկը, որ Պուանկարեի պրոբլեմը լուծեց, Պերելմանի հետ կապված պատմության մեջ, որովհետև Հարվարդի մաթեմատիկական դպրոցը Յաո Շինդանի ղեկավարությամբ փորձում էր այսպես վիճաբանել այն հարցի շուրջ, թե ով է Պուանկարեի պրոբլեմը իրականում լուծել։ Այդ կինը անց է կացնում լրագրողական հետազոտություն շատ լուրջ, այնուհետև advanced mathematics ամսագրում տպագրում է բավականի լուրջ հոդված, որով ցույց է տալի, որ Հարվարդի մաթեմատիկական դպրոցը բառացիորեն ստում է այդ պատմության մեջ, եւ արդյունքում ուրեմն հեղինակությունը վերագրվում է վերջնականապես Պերելմանին։ Այո, այսինքն բացառիկ շատ հստակ օրինակ է, Խաչիկյանից 100%-ով համաձայն եմ։ Միչայելոց, մեր համալսարանում հայ-ռուսական այդ հարցը մենք միշտ քննարկում ենք։ Ինչ եղավ, մենք մագիստրալային ուղղությունը համալսարանի մեր զարգացման վերցրեցինք գիտությունը։ Վերջը շատ հստակ է, ուղղությամբ վերջի 5-7 տարին մեր համալսարանը գնում է ամեն ինչի առանցքում գիտությունը դնելով։ Եվ արդեն մենք տեսնում ենք, որ այդ ամբողջ պրոցեսը գիտական անհրաժեշտություն է ստանում լուսաբանելու։ Բայց այստեղ մի փոքրիկ բաքի որպես դերագրող ասեմ, Պերելմանի օրինակը բերեցիք, երբ ասում են գիտնականի մոդել այդպես վատ հատված խեղճ եւ այլն, կարծես թե Պերելմանն էլ հենց այդ մոդելն է եւ ինքը հրաժարվեց իր 1 միլիոն դոլարից։ Կարող եմ այդ հարցին էլ կարող եմ պատասխանել, դրանից առաջ Ֆինսի մեդալից հրաժարվեց, պատճառը շատ պարզ էր։ Պերելմանը խիստ վիրավորված էր մաթեմատիկական հանրության կողմից, իսկ ինչը վերաբերվում է Պերելմանին, ես ներողություն եմ խնդրում, բայց միգուցե սա ոչ պրեսայի համար է, բայց Պերելմանը նաև ունի որոշակի շեղումներ։ Ինչ եք համեմատում դրա հետ գիտնականի կերպով։ Եվ ամփոփելով մեր այսօրվա կներեք մի հատ արագացեմ, այ դրա համար էլ ասում եի Facebook-ից, որովհետև քան որ չկա լրատվությունը եւ այլ պետք է պարտադիր լինի իհարկե, ու ասենք դա շատ հեշտ է էլի ստեղծելը արագ տեմպերով։ Եվ վերջին հարցը, դուք խոսում եք, որ մենք այդ հարցը ուղենք գիտության ոլորտի պատասխանատուին, ամեն դեպքում եթե կարելի է համառոտ յուրաքանչյուրի երազանքը գիտության ոլորտում ինչ անել, դուք ձեր մաքսիմալ հնարավորությունները ինչպես եք պատկերացնում օգտագործել համաձայն։
Սկսեմ ինձնից, իրականում ես հիմա Տիգրան Կասիելի գիտությունը կրթությունը բարձրագույն խառնում եմ, բայց առաջնահերթ իմ երազանքը, իմ անձնական ամբիցիաները կապված են հենց բարձրագույն կրթության հետ։ Ես երազում եմ Հայաստանում ստեղծել և ղեկավարել մասնավոր բարձրագույն կրթական հաստատություն։ Ես ուզում եմ Հայաստանում հիմնադրել, ստեղծել համալսարան և ղեկավարել այն։ Շնորհակալություն։ Պետք է, ինչու՞, որովհետև Հայաստանի Հանրապետությունը այն եզակի բացական իմաստով երկրներից է, որտեղ չկա կայացած լավ մասնավոր, առանց պետական աջակցության, զուտ մասնավոր բուհական համակարգ։ Այն նաև այդտեղից շատ եմ կարևորում մասնավոր բուհական համակարգի զարգացումը Հայաստանում։ Անձնական երազանքը, հա՞։ Որպես գիտնական։ Որպես գիտնական չեմ կա, կանոն գիտնական չեմ։ Ես կուզեմ, որ Հայաստանում վերջապես այդ վերաբերմունքը փոխվի, իմ երազանքը դրանում է, որպեսզի գիտակցվի, նույն ասենք քաղաքական ուժերից ենք խոսում կամ հասարակական տարբեր կառույցներից, այն ինչ-որ մի խումբ դրանցից կարողանա վերջ-վերջո այդ առաջնորդությունը վերցնի, որտեղ սպասել, որ մեր լայն հասարակությունը ուղղակի մի օր, չգիտեմ, ցույց կկատարի մի քանի 100,000-անոց հենց գիտության համար, դա մի քիչ անիրատեսական է կամ երկար ժամանակ կտևի։ Ես երազում եմ, որ ինչ որ կլինեն ինչ-որ առաջնորդներ, որ այդ առաջնորդությունը կվերցնենք, գիտակցեն ու կվերցնեն առաջնորդները, որ պետք է մենք շատ կտրուկ ներդրումային ծրագրերի գնանք, և ուզում եմ տեսնեմ հզոր գիտական կենտրոններ, որոնք իրենց արդյունքն են տալիս դա տարբեր ձևերով, բարձրագույն կրթության միջոցով, թե մտավոր սեփականության ստեղծելու միջոցով, միջազգային համագործակցությունների միջոցով, որոնք իրենց գոյությամբ ապահովում են մեր զարգացումը և անվտանգությունը։ Ես երևի մի քիչ ավելի հիմքից կասեմ, ես երազում եմ, որ մենք կգանք այն օրերին, երբ մեր համալսարաններում կհայտարարվեն բաց դասախոսություններ գիտության տարբեր ճյուղերի վերաբերյալ, հանրամատչելի, և լսարանը կլինի լեպ-լեցուն և հատկապես դպրոցականներով լցված։ Այդ ժամանակ մենք կարող ենք ասել, որ մենք ունենք փուլային անցում։ Շատ շնորհակալ եմ հետաքրքրից և կարծում շատ օգտակար քննարկման համար։ Ես հիշեցնեմ, որ մեդիակենտրոնը և գիտություննախաձեռնությունը կազմակերպել էին քննարկում գիտություն, անվտանգություն, պետություն, որն է գիտության դերը անվտանգության ապահովման և պետության զարգացման գործում թեմայով, և մեր շատ հետաքրքիր բանախոսներն էին ինժեներաֆիզիկական ինստիտուտի տնօրեն, Սանկտ Պետերբուրգի Պոլիտեխնիկական համալսարանի կիսահաղորդիչների ֆիզիկա և նանոէլեկտրոնիկայի ամբիոնի պրոֆեսոր Հայկ Սարգսյանը, գիտուժ նախաձեռնության անդամ Արմակադի հիմնադիր Խաչիկ Գևորքյանը և գիտուժ նախաձեռնության անդամ Ռոբոմարտ ընկերության համահիմնադիր և գլխավոր տեխնոլոգիական տնօրեն Տիգրան Շահվերդյանը, ևս մեկ անգամ շնորհակալություն, թող ձեր երազանքները կատարվեն, լավ մնացեք, տեսություն։